Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Այսօր իշխանության ներկայացուցիչների կողմից հայոց ցեղասպանության հետ կապված ինչ-որ տարբեր առաջարկներ են արվում։ Երեկել ուղերձում Նիկոլ Փաշինյանը, հա, 3 անգամ հայոց ցեղասպանություն օգտագործեց եւ 1 տասնյակից ավելի անգամ հենց մեծ եղեր։ Կարծեք հավասարություն են դնում այդ երկու բառի միջև, արդյոք դրանք հավասարազոր են եւ այդ ցեղասպանություն բառը իրավական կատեգորիա է։ Ցեղասպանությունը հանցագործություն է միջազգային։ Ցեղասպանության համար նախատեսված է քրեական պատասխանատվություն։ Այդ դա թե կոնկրետ երկրների, նաև Հայաստանի քրեական օրենսգրքերում է, նաև միջազգային իրավական համակարգում։ Ավելին, դրա այդ հանցագործությունը կանխարգելելու միջազգային ամբողջական մեխանիզմը գործում։ Վերցնենք հենց նույն միջազգային քրեական դատարանը։ Միջազգային քրեական դատարանի իրավազորությունը ենթակա 4 հանցագործություններից մեկը ցեղասպանությունն է։ Եվ ցեղասպանության հանցագործության համար պատիժը նպատակ ունի նաև կանխարգելել այդպիսի ցեղասպանությունները հետագայում, դրա համար այս հանցագործությունների կանխարգելումը կարևոր է ամբողջ աշխարհի համար։ Պատահական չէ, որ քաղաքակիրթ հանրությունը, աշխարհը հենց գնում է այդ ճանապարհով։ Դրանից բացի, իսկ մեծ եղերն հասկացությունը դա առավել հայկական, այսպես, մեր իրականության նախաճող հասկացությունն է, հայոց լեզվի հետ է կապված, պատմական, քաղաքական նշանակություն ունի, բայց իրավական կատեգորիա չէ, եւ մենք կարող ենք մեծ եղերն օգտագործել, բայց դա չի նշանակում, որ ցեղասպանության այն փոխարինում է։ Տեսեք, օրինակ, տարիներ շարունակ Ամերիկայի Միացյալ Նահանգների օրինակը եթե վերցնենք, նախագահը օգտագործում էր մեծ եղերն հասկացություն։ Եվ որքան կարևոր էր, երբ 2021 թվականին, 20 կամ 21 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահան իր ուղերձում օգտագործեց ցեղասպանություն բառն արդեն։ Եվ տեսեք, արդեն ամեն տարի օգտագործվում է ցեղասպանություն։ Սա արդեն ենթադրվում է կոնկրետ իրավական հիմքերի վրա դրվող գործընթաց, որը հնարավորություն է տալիս մեր իրավունքներն ու շահերը առավել պաշտպանված պահել, եւ նորից եմ ասում, այս ցեղասպանությունը կամ հայոց ցեղասպանության համար պատասխանատվության ուղղությամբ աշխատել, այդ հարցը մոռացության երբեք չտալ, այդ հարցը շարունակաբար բարձրացնելը նաեւ համամարտկային կարևորություն ունի, որովհետեւ դա ուղղված աշխարհում ցեղասպանությունը կանխարգելելուն։ Ես ասացի այն, ինչ որ կարելի, այսինքն մենք չենք կարող ցեղասպանություն բառը փոխարինել եղերնով։ Եղերնը երբեք չի կարող լինել փոխարինող իրավական պատասխանատվության իրավունքների պաշտպանության առումով։